Ինչ սկզբունքով եք ընտրելու ձեր գործընկերներից փոխնախագահների թեկնածուները։ Ում հետ լավ եք, հա։ Ինչպես միշտ, ինչպես տեսնում եք, ժողովրդավարության սկզբունքներով։ Պարոն Թորոսյան, իսկ ինչու ֆրակցիան որոշեց վարչությունը որոշեց ազգային ժողովի նախագահի թեկնածուին այս անգամ փոխել։ Ըստ էության փոխեցիք թեկնածուին։ Վստահ եմ դուք գիտեք այդ հարցի պատասխանը, բայց հիմա պրովոկացիոն հարցեր եք տալիս։ Դուք գիտեք, որ տեղի է ունեցել փակ գաղտնի քվեարկություն, ինչպես շատ դեպքերում մենք մեր բոլոր գործընկերներին, երբ որ անձեր ենք ընտրում, փակ գաղտնի ենք անում, լինում է քննարկման վերջում վարչության անդամները կարծիքն են արտահայտում, նույն կերպ մենք ընտրել ենք վարչություն, ես վարչության անդամ եմ էլի այդ նույն քվեարկությամբ նախագահը ընտրվել է նույն մեխանիզմով եւ ձեր հարցերը պարզապես տեղին չեն, հարգելի գործընկերներ։ Ես Ալեն Սիմոնյանի աշխատանքը շատ բարձր եմ գնահատել եւ գնահատում, նա մեր պատմության լավագույն ազգային ժողովի նախագահն է։ Պարոն Թորոսյան, քանի որ վարչապետը ասաց, որ ըստ էության կաբինետում էական փոփոխություններ նախարարների ու փոխվարչապետերի մասով կարծես թե չի լինի, այսինքն դուք շարունակելու եք պաշտոնավարել հստակ է արդեն։ Վարչապետը կորոշի, ինքն է ներկայացնում մեզ նշանակման կամ ազատման, կգա օրը կտեսնենք։ Բայց դուք ցանկություն ունեք գործադիրում շարունակել։ Ես հիմա աշխատում եմ։ Աշխատեմ այնքան, ինչքան որ կուզենան, որ մեր գործընկերները աշխատեն։ Վստահ չեմ, նման հարց չեմ քննարկել, կարծես թե։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։